Մարտի 6-ին ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գեներալ մայոր Վարդան Եղիազարյանն ընդունեց Վրաստանում ԱՄՆ-ի իրավական հարցերով կցորդի գրասենյակի պատվիրակությունը Դամիան Բրիկոյի գլխավորությամբ։ Ողջունելով հյուրերին, Վարդան Եղիազարյանը նշեց, որ կարևորում է Հայաստանի Հանրապետության ոստիկանության և ԱՄՆ հետաքննությունների դաշնային բյուրոյի միջև համագործակցությունը, որն այսօր էլ շարունակում է գործել ակտիվ և արդյունավետ։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար, Դամիան Բրիկոն իր հերթին ներկայացրեց Վրաստանում ԱՄՆ նորանշան իրավական կցորդ Քեթի Քանինգին։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր, մասնավորապես ԴՆԹ ազգային պահոցի ստեղծման հետ կապված հարցերը։